Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Մենք ստանձնել ենք ԵԱՏՄ նախագահությունը։ Այս տարի Հայաստանի Հանրապետությունում ԵԱՏՄ-ը անդամ երկրների ղեկավարների նիստ տեղի ունենալու է, թե տեղի չի ունենալու։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ կուզեի սկսել սկզբից եւ անդրադառնալ ձեր հարցին առաջին մասից սկսած, երբ դուք նշեցիք, որ ինչքան էլ մենք հայտարարենք, որ ԵԱՏՄ-ն եւ ՀԱՊԿ-ը միմյանց հետ կապ չունեն քաղաքականության իմաստով եւ այլն եւ այլն, բայց քանի որ անձերը նույնն են, հետեւաբար հետևանք է ունենալու եւ այնտեղ իրականությունը հետեւյալն է։ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա տեղի է ունեցել ռազմական գործողություն։ Այն ռազմաքաղաքական դաշինքը, որի անդամ ենք մենք եւ որի պարլամենտական խմբի անդամ եմ ես, պարոն Սանդիկովը, ենթադրում եմ նաեւ ձեր ֆրակցիայի որոշ անդամներ, մենք արձանագրել ենք, որ չենք ստացել համապատասխան գնահատական եւ գործողություն, որը մենք ակնկալել ենք որպես երկիր, պետություն, որպես ռազմաքաղաքական դաշինքի անդամ։ Ընդ որում, դաշինքի անդամ, որը դրանից ամիսներ առաջ Ղազախստանում տեղի ունեցող գործողությունների լոկոմոտիվը ստանձնեց եւ բավականին երկար եւ հստակ եւ շատ արդյունավետ գործողություն ծավալեց։ Դրանից հետո հնչեցվել են բազմաթիվ գնահատականներ։ Ընդ որում, այդ գնահատականները եղել են հրապարակային։ Մենք նշել ենք, որ մենք հարցեր ունենք եւ այդ հարցերի մասին խոսել ենք, ընդ որում դա տարել ենք աշխատանքային բնույթի շրջանակներում եւ այս արձանագրումների արդյունքում մենք հանգել ենք այն գնահատականին, որը հնչեցրել է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Այդ գնահատականը հնչեցնելուց հետո Հայաստանի Հանրապետությունը ստանձնել է ԵԱՏՄ նախագահությունը, որովհետև դուք, այսինքն մենք բոլորս գիտենք, որ դա ռոտացիոն համակարգ է եւ որոշակի գործողություններ կա, որ մենք պետք է իրականացնենք։ Մինչեւ այս պահը Հայաստանի Հանրապետությունը շարունակում է ԵԱՏՄ նախագահությունը, եւ ես ինքս կարծում եմ, որ ԵԱՏՄ բլոկում մենք բավականին արդյունավետ գործունեություն ենք ծավալում որպես տնտեսություն։ Եվ ես ինքս կարծում եմ, որ ԵԱՏՄ-ն բավականին լուրջ հնարավորությունները մեր տնտեսության համար ընձեռել եւ ընձեռում առնվազն վերջին մի քանի տարիներին, նաեւ մեր քաղաքականության, տնտեսական քաղաքականության արդյունքում։ Եվ Հայաստանի Հանրապետությունը ԵԱՏՄ կանոնադրությամբ եւ ԵԱՏՄ օրենքներով սահմանված կարգով առաջնորդվելու է եւ կատարելու է իր պարտավորությունները։ Այդ պարտավորությունների շրջանակում ինչ որ ենթադրվում է, մենք դա կատարելու ենք։ Ձեր հարցի պատասխանը սա է, սա նաեւ քաղաքական պատասխան է եւ այստեղ որևէ փոփոխություն, որևէ նախաձեռնություն չկա։ Մենք շարունակելու ենք մեր գործունեությունը։ Շնորհակալություն։ Պարոն Հակոբյան, ես իմ հարցի պատասխանը չստացա։ Ես ասում եմ, մենք ստանձնել ենք ԵԱՏՄ նախագահությունը։ Այս տարի տասնամյակն է ԵԱՏՄ-ին։ Հայաստանում նիստ տեղի ունենալու է, ավելի պատկերավոր։ Պարոն Հակոբյանն ասում է, քաղաքական ենթատեքստ չկա քննարկումների ժամանակ։ Պարոն Հակոբյան, ամեն ինչի մեջ կա քաղաքական, պարոն Վարդանյան, ներոցնեմ խնդրում, ամեն ինչի մեջ կա քաղաքական ենթատեքստ։ Հարցս հետևյալն է. Հայաստանի Հանրապետությունը, որը ստանձնել է ԵԱՏՄ նախագահությունը, նիստ տեղի ունենալու է ԵԱՏՄ ղեկավարների մակարդակով։ Վլադիմիր Պուտինը, Հայաստանի Հանրապետություն, այ Հայաստանի Հանրապետություն գալու է, թե չի համարձակվելու գալ, որտեղ Հայաստանը վավերացրել է Հռոմի ստատուտը։ Այդ հարցը քննարկվել է ձեր ռուսգործընկերների հետ, թե ոչ, որովհետև Պեսկովը այդ հարցը թողում է օդում կախված։ Ավելի պատկերավոր էլ չգիտեմ հարցս ոնց ձևակերպեմ։ Տիկին Խանան, ես ձեզ առաջարկում եմ, որ դուք միջազգային մեր գործընկերների, արտահայտած մտքերին եւ հաղորդագրություններին հետեւելուց զատ, հետեւեք նաեւ Հայաստանի Հանրապետության պաշտոնական լրահոսին։ Այդ հարցին
բազմաթիվ անգամ մեր պաշտոնական աղբյուրները անդրադարձ են կատարել։ Ես կրկնում եմ, Հայաստանի Հանրապետությունը ԵԱՏՄ նախագահությունը ստանձնել է եւ ԵԱՏՄ նախագահության հետ կապված օրենքով եւ կանոնադրությամբ սահմանված բոլոր նորմերը մենք պահելու ենք, մենք նախագահելու ենք եւ մինչեւ այս պահը պահել ենք։ Առաջիկա գործողությունների մասին եւ ընդհանրապես ցանկացած գործողություն այդ երբ ԵԱՏՄ բլոկով լինում է, շատ ճկուն համակարգ է այնտեղ գործում եւ եթե բոլոր երկրները ինչ որ հարցի շուրջ կոնսենսուսի են գալիս, դա այդպես էլ կատարվում է։ Հիմա ես ձեզ հավաստիացնում եմ, Հայաստանի Հանրապետությունը ԵԱՏՄ նախագահության շրջանակներում կատարելու է իր բոլոր պարտավորությունները, թե այդ պարտավորությունների շրջանակում կլինի այց Հայաստանի Հանրապետություն, չի լինի այց Հայաստանի Հանրապետություն, կլինի գործողություն որևէ այլ երկրում, դա այլ հարց է, դա նախագահության կատարման սկզբունքների հետ կապ չունի, երբ որ լինի կոնսենսուս, որ բոլորը պետք է այցելեն Հայաստան կամ այլ երկիր, այդ գործողությունը տեղի կունենա։ Ես ձեզ նաև խնդրում եմ այստեղ եւս որևէ տենց արտառոց բան ման չգալ էլի, որովհետեւ իրականությունը այն է, որ Հայաստանի Հանրապետությունը ԵԱՏՄ նախագահություն ստանձնել է եւ կատարում է այդ գործողությունը։ Դուք իսկապես, ես շատ գիտեմ, որ շատ անհանգստացած եք նաև մեր միջազգային գործընկերների հետ մեր հարաբերություններով, և ուզում եմ ձեզ նաև տեղեկացնել, որ աշխատանքային շրջանակներում բոլոր կնճռոտ հարցերը այս պահին բոլոր գործընկերների հետ, նաև դաշնակից գործընկերների հետ քննարկումների փուլում են։ Շնորհակալ եմ։ Ես կարելի ամփոփեմ։ Պարոն Հակոբյան, դուք տարածաշրջանային և երիտասարդական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ եք, Հայաստանը ստանձնել է նախագահություն։ Այո։ Աշխատանքային պլանը տարեկան փոխնախարարները մեր կարող են հաստատել։ Արդեն իսկ պատրաստ է։ Դուք պետքա տեղյակ լինեք այդ աշխատանքային պլանով Հայաստանում նիստ լինելու այ վերջը, թե չի լինելու։ Տասնամյակի նիստը, այո, Մոսկվայում է տեղ ունենալու, Հայաստանում չի լինելու, դա գիտեմ։ Հիմա այդ աշխատանքային պլանով դուք ի պաշտոն է պարտավոր եք տեղյակ լինել եւ մեզ հայտնել նիստ Հայաստանի Հանրապետություն լինելու թե ոչ։ Դուք շատ ճիշտ նշեցիք, ես պարտավոր եմ տեղյակ լինել եւ տեղյակ եմ եւ ձեզ հայտնում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը շարունակելու է իրականացնել ԵԱՏՄ-ում իր նախագահությունը, դրանից բխող բոլոր գործողությունների շղթայով եւ բոլոր, նաեւ ձեր բարձրացրած հարցի հետ կապված, ես կուզենամ այլ դիտարկում եմ անել։ Նախ մենք պետք է իմանանք, որ Ռուսաստանի Դաշնությունում ասմային նախագահական ընտրություններ են։ Երկրորդը, մենք գիտենք, որ մեր սա նաև շատ կարևոր արձանագրում է, որ այս պայմաններում Հայաստանի Հանրապետությունը կատարում է, չնայած բոլոր են հարցերին, որ մենք ունենք, մենք կատարում ենք ԵԱՏՄ-ում մեր նախագահությունը, եւ սա ամենակարևոր արձանագրում է, եւ ես նաեւ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ մենք մտել ենք մի փուլ, որտեղ որ կա խոսակցություն, քննարկում եւ պետքա երկուստեղ ամեն ինչ արվի, որպիսի բոլոր են կնճռոտ հարցերը, որ առկա են, կարգավորվի։ Սա մեր որդեգրած քաղաքականությունն է եւ ես կարծում եմ նաեւ ես նաեւ էներգետիկ միասնական շուկայի քննարկման արդյունքում մենք պետք է հասկանանք, թե Հայաստանի Հանրապետությունը ընդհանրապես ինչ առաջարկում իր քաղաքացիներին, եւ հիմա մենք այդ պրոցեսի